Ես ինչ գույնն է։ Բար հասկացի։ Ադ ես անեմ։ Չէ։ Մասնում եմ մի։ Ինչ եմ ես ակնոցը ուղակի։ Հեյ, յո։ Ողջույն։ Ողջույն բոլորին։ Դուք գտնվում եք կրկին YouTube-ի ալիքում եւ այսօր դուք նայում եք vlog։ Այո, vlog։ Այսօր կրկին տեսնելու եք մի քանի օրվա հավաքածուներ, այնպես որ հավաքածուներ? Հա, դե մի քանի օրվա։ Շունձմեր։ Չէ, մի քանի օրվա, այսպես ասած, պատմություններ։ Այո, ես համաձայն եմ Էմիլի հետ։ Դե ինչ, բաց vlog չի եղել, վայելենք այն։ Հիրախանոտ գիրք առնենք։ Սա հենց դեկտեմբերի 31-ին պետք է գիրք առնես։ Այո, ես ուզում եմ ուղիղ 12-ը ուղիղ գիրք առնել, որ այդպես շնորհակ։ Շատ։ Երևի չեք հավատա, բայց ես ուսանում վերցրեցինք գիրքեր ու գիտեք ինչ տիպ են կուրախանում, որ այդ գրքից կա ու ինքը վերջված է։ Ասում եմ ինչ են կարդալու մասին, միայն գրախանները հիշում։ Ինչի՞ ես կարդում ես։ Ես քո մասին։ Սինքին։ Ինչ է հա։ Ո՞նք են գավ բոլոր գրքերը։ Փորձրել ես քեզ գրքես տեսա։ Ինչ կողնո։ Ես կարելա ձեռք չտա։ Չի բավոց մոգ։ Ձեռք դուր։ Թե ինչ դեկտեմբերի 31-ին գրքի առևտուրը այսպես է ստացվածը, գնում ենք առաջ։ Գնացինք։ Շատ կհավանի։ Ես չի։ Լավ բան է, ասում են, ես շատ եմ տեսել Արտաս Սահմանյան բաներում, տեսան ինչ։ Մտել ենք տնտեսական խանութ ուր արդու։ Ինչ իրան լավ ազգում ստեղնեք հավալիքները այն այս մտել։ Հա։ Քինք մտել։ Ինչ կանտել։ Բայց իմ բանը չկա, իմ դիսավոր կատեգորիայը մոտ չկա։ Չէ, սա մի քիչ թեթև է, համոզ։ Բայց դա հիմա մենք գտնվում ենք մեր տանը, այսինքն ես եմ գտնվում մեր տանը, Սոնան իրենց տանը։ Յուարտում արդեն երևի տեսել եք, շատերդ կարողա ձեռք եք բերել, նվեր եք ստացել, դեռ չգիտեմ։ Յուարտ բոքս, որի ներսում լինելու են, եթե ստացվի, էլի, չորացված մրգեր, առաջինն է ապելսին, նարինջ այլ կերպ ասած, այսինքն ջեռոց, տեսնենք կստացվի թե կվառվի։ Խոսք մեր մեջ, գործն այդքան էլ լավ չի գնում, չի դեմ։ Ծոտերը եփում են, բայց վառում են մի տեսակ։ Գնեիշ։ Լույսը լավ չի դրսում, ժամը 12:30 է։ Ես գնացի սաս ու առա պատրաստի չորացրած նարինջները, որովհետև ժամանակս անիմաստ կորցնում եմ։ Ինչի՞ չեմ առնում վաղը, որտեղ առավոտյան ես աշխատանքի եմ, հետո էլի աշխատանքի եմ, իսկ բոքսը պետք է արդեն վաղը լինի էջում։ Գնացինք ատուն։ Հայ։ Գիշերվա ժամը 3-ն է։ Ես առավոտյան աշխատանքի եմ, բայց նկարահանում եմ UART-ի բոքսերը, տեսեք, ուղղակի ուղղես կախում էլի։ UART-ի բոքսերը դուք արդեն հավանաբար տեսել եք, երևի պատվիրել եք, երևի նվեր եք ստացել, չգիտեմ։ Հուսով եմ հավանել եք, իսկ ես հիմա նկարում եմ այն ինչի արդյունքում դուք սա ձեռք եք բերել։ Հա։ Դե ինչ, մենք գտնվում ենք Պարոնյան թատրոնի դահլիճում, դեռ հանդիսատեսը չկա։ Կարենը լույսերը միացրեց։ Արել Կարեն։ Այստեղ բեմն է, այստեղ դահլիճը 800 տեղ,
Ներկայացմանը դեռ կա 1 ժամ 15 րոպե, այնպես որ ես հիմա բարձրանում եմ գրիմանոց, այնպես որ գնացինք։ Մենք հիմա մտնում ենք ծառայողական կողմ եւ վերելակով բարձրանում ենք գրիմանոցներ։ Գնացինք։ Եկան մի փոքր սնվելու։ Սոնայի հարազատ քույրիկն է Անին, պատահական տեսանկյունից։ Եվ այստեղից հետո շարունակում ենք մեր ճանապարհը, այնպես որ մնացեք մեզ հետ։ Չգիտեն, չէ՞ սոն։ Ոչ։ Երկու բառ ասա ազատ, ազատ սրտով խոս։ Սիճել իմացեք, սպասել իմացեք։ Չգիտեմ, մի խցկվեք, ձեր գծով գնացեք։ Այսքանը։ Շատ չայնա, անցնենք առաջ։ Հանել ինձ բալկոն, որ այն արևի ֆոնին իրան նկարեմ, բայց չի ստացվում նկարել։ Ստոնական շորիկը շալվարի հետ ֆանտաստիկ է։ Ամոթը լավ բան է։ Ինչի՞։ Որովհետև քաշ տա։ Սոնը ֆաներ է կարած խաղած, գցեք տենց վլոգի մեջ։ Ճիշտ է։ Նայ մտածում ա, նայ մտածես, չան ես տարան է։ Եգոր Կրիդը ոնց ա, ընդվել կարաս հայկական Սոնա Կրիդը ընես։ Նոր տիկտոկի համար նկարեցինք, այդ չելենջ կա ես, իայիս նոմ են է, որ մի շինցով երկում։ Չգիտեմ ոնց է ստացվում, որ շատ կաղուծ ավարտած հատի ինստիտուտը մարդի մոտ շունչը դեռ հերիքում է, իմը չի հերիքում։ I want you to know that I'm never leaving, cause I miss the snow, till then we'll be freezing. Yeah, you are my home for all seasons. So come on, let's go below zero and hide from the sun. I love you forever when we'll have some fun. Yeah, let's see the North Pole and live happily. Please don't cry, no tears, no, it's Christmas, baby. My snowman and me. My snowman and me, baby. Don't cry, snowman, don't you feel the sun? Անցը դու voice-ի նկատ մարդկացի սնեսը, որ ձգում է։ Baby, if you don't mean this, baby, I want you to know that I'm never leaving, cause I miss the snow, till death will be freezing. Yeah, you are my home for all seasons, so come on, let's go. Մրսած եկել է։ Գիտեք ինչ ենք անում։ Նստած նոր ծրագիր ենք գրում, կարդում ենք ձեր բոլոր կոմենտները, ձեր բոլոր առաջարկները եւ որոշում ենք թե ինչ ենք նկարելու։ Ինչ կասես Սոն, ինչ ա սպասվում։ Վաո, մի բառով նկարագրեցի։ Շնորհակալ եմ Սոն։ Բարի թեյախմություն։ Wildberries. I think a variety of the Etan banna online shop na Wildberries. Online shop. Sa et. Katrin Mihat. Like we go back to buy some. Are you? Amina 20 տեղերից մեկն է։ Իսկ դեռ
Ստեղծում անում են ֆոտոշուտ։ Ոգես ինչվել են URD-ի մեր ֆոտոշուտով։ Միայն միայն։ Մենք սիրունա կադր հելն այն։ Ուստե պետք է կյուրանին։ Եվեր URD-ի բավիլոնը տեղափոխվում է, URD-ի DJ-ի բավիլոնը տեղափոխվում է Collective։ Տեսնում եք ինչ մարքեթինգ են ճիշտ լուծում ենք դե URD UJ-ի։ Collective։ Հասկացեք։ Շատ էի հարցնում, թե ես ու Սոնան իրար ինչ ենք։ Պարզվեց, ես Սոնայի մորքուրի տղան եմ։ Երեք շատ պատահական եմ իմացել։ Գած պատմեմ, հա։ Մարդուց եմ իմացել, ասաց, որ նայում ա մեր վիդեոների իրա երեխաներն են նայում, ասաց, մեզ շատ են սիրում, եկել ձեր մորքուրի տղային։ Ասում եմ, ու՞մ, ձեր մորքուրի տղային։ Այսօր բանից ես օֆիցիալ Սոնայի մորքուրի տղան եմ։ Բայց դու մորքուր ունես։ Տեսնում եք գաղտնիքը որտեղ է։ Այսօրվային իմ մամա քո մորքուրն է։ Մենակ ես եմ սիրում սուպերմարկետներով մանգալ։ Դե ո՞վ է, ի՞նչ TikTok ես ուզում։ Սոնա, ես ինչ գույնը։ Ինչ? Նոր սաղ կսաղ, սաղ ռազվիններին ասեց ռոզվի, ես ինչ գույնա։ Մալինը։ Իսկ ես ինչ գույնա։ Կրավո։ Հենց նոր ամբողջը իր համար ռոզվի է։ Նույնիսկ սաղ։ Սոն հավեսա։ Ուրեմն նկարահանման հրապարակում, այսինքն մեր տաղավարում հիմա Սոնան է։ Ես միջև հետ ուրիշ նկարահանման էի, որտեղ թողել եմ մեր միկրոֆոնները։ Մենք 10 րոպեից լայվն ա մեր, որ մրցույթի հաղթողին ընտրեցինք, բայց ես եկել եմ հիմա վերցնելու մեր միկրոֆոնը մյուս նկարահանման location-ից, ու մնում է 10 րոպե, ես պետք է հասցնեմ ուղակի միկրոֆոնը վերցնեմ ու լայվից չուսանամ դամաֆոնը չի բացում, ոնց էր պոդը։ Լավ ժողովուրդ, վերջ միկրոֆոնը իմ մոտ է, տաքսին ինձ է սպասում, մենակ չուշանանք, եթե լայվ ուշացել է, դուք ոնց որ ապագայում եք արդեն, իմացեք իմ պատճառով, ա, ազեցիք։ Այստեր արդեն երկու անգամ ինչ-որ բան մոռացել ենք, ինչ-որ բան են չի գնացել ենք, բերել ենք դրսից նկարահանման համար, հիմա սկոչ չունենք, ուս առանց սկոչ չենք կարա նկարահանումը սկսենք, որ ոչ մի ձև, ես հրաժարվում եմ կատեգորին գնալ դուրս, իսկ Սոնան հիմա ինչ-որ լազեկաներ է։ Սոն, մի հատ երևա։ Ա, ես էլ գործ չեմ բռնելու քոյդ, չեմ պատասխանատու։ Ամեն ինչ բերել եմ, մի հատ սկոչ չկա, չէիր կարողանում սումկա դնեի։ Ինչ կարողով են մոռացել։ Ես մեղավոր չեմ, ժողովուրդ։ Չէ, չի կպնի թաց անդարոցքով, գնա ուր արտու արի, լավ ես կողքնա։ Կխարկ ես, կխարկով ես ես գնում։ Ինչ ես խոսում հետս, թարցերն ագի տեկ չէ, հետը տանում ա։ Մի երկու բան ասամ էր հետևորդներին։ I get so caught up in the middle, thinking of drowning in those blue eyes. I'm losing sight 'cause I am falling. I'm so deep down, deep down. And it's not a lie that I die. I can't hide. Նա չէր։ Ինչ։ Ինչ ես ուզում։ Սաչացնում ինձ, եթե չես նկարում։ Ու երկար քայլեցինք, հասկացա, որ չեմ նկարում։
Ասեմ Թումանյան փողոցից ֆոտո հասցրեցի Սոնային Հյուսիսային, որ չայ խմենք ու հետ գնանք էլի Թումանյան։ Ինքը սովոր է 3 մետրը 1 հատի մեքենայով։ Որտե՞ղ ասում։ Ինչի՞ ես այդ։ Ուրեմն այո, Սոնսիրում ես Մորգենշտերնին։ Ինչ ես գեղեցիկ միջավայրը փչացնում քո ներկայացումը։ Այս ինչ դրիկցիաները։ Մորգենշտերնին հարգում ասում։ Մորգենշտերնին հարգում ասում, որովհետև Ինչ եմ ես ակնոցը, ուղղակի։ Այսօր էլ նկարահանման ենք եկել Դալմա։ Սոնային միջև համոզեցի, որ մենք այսօր պետք է նկարահանում անենք, օլարկո տատումից դուրս չի գալիս, ասում է տունն եմ։ Ինչ ես անում տունը։ Խոսքով, սպասում եմ Սոնան պարկինգանի մեքենան գա։ Ես դուք իրան Instagram-ում գրեք էլի, որ նկարահանումների համար ինքը պետք է տնից դուրս գա։ Մենք մոռանում ենք։ Ինչի՞ գիտեմ, այս վիդեոն, այս վլոգը դուրս կգա այդ վիդեոներից առաջ թե հետո։ Խոսքով, սպասում եմ Սոնային։ Ահա նա։ Ես վիդեոցը դու ասել եմ Instagram-ը դու բամբի տանեն դիրեկտը։ Գրելու են, որ դու ալարկոտ ես։ Չես անում կուրտկե։ Բարև ձեզ։ Եկել ենք մոլ, այսօր մի հատ վիդեո ենք նկարում։ Սոն, ինչ վիդեո ենք նկարում, ասենք թե չէ։ Եթե սա կցելու ես այդ վիդեոից հետո, ասենք, եթե վիդեոից Չէ, վիդեոից առաջ վլոգում է լինելու։ Չէ, դե ուրեմն չասենք, որ հետաքրքիր լինի։ Նկատեցիք, որ մենք նոր միկրոֆոն ունենք։ Ահա, մի հատ նայեք, խնդրում եմ, մի հատ ցույց տուր։ Ինչա։ Միկրոֆոնը։ Լավնա, չէ՞։ Հիմա ուզում ենք գումար հավաքենք, երկրորդն էլ առնենք։ Ամեն ինչ կախված է ձեզնից, ժողովուրդ, եթե subscribe անեք, կհավաքենք, չէ՞, չէ։ Հա, subscribe արեք, էլի խնդրում եմ, որովհետև խաղարկություն ունենք ձեր համար։ Այո, հենց լրացավ մեր edge-ում 1000-երորդ հետևորդը, մենք խաղարկում ենք UART կողմից special edition հուդիներ, որոնք ինչ են կանելու, ոսն պատրաստելու են ինքներս։ Եվ դու դակ, եւ դու դա, եւ դուք դա։ Հատ հանգստաց։ Եվ դուք դա հակնելու եք։ Տեսնենք։ Հետո հակնելու եք։ Հետո հակնելու եք։ Ես մի հատ common beer եմ մտնում։ Գնացինք։ Գնա, հա ի՞նչ։ Կոմենտարը քեզ մտա հուդի։ Հուդի։ Էմիլ չա տակցում եմ։ Սան մոլերում ամենաշատը ի՞նչն ես սիրում։ Ինչն եմ սիրում։ Զեղճերը։ Ես էլ։ Դե ի՞նչ ավարտվեց մեր երկրորդ վլոգը։ Խնդրում ենք ձեզ կոմենտներում գրեք, սիրում եք, երբ որ մենք վլոգ ենք նկարում, թե ոչ, եթե այո, ինչ կուզեք ավելի շատ տեսնել վլոգերում, կոմենտներում լինում ենք ակտիվ, բաժանորդագրվում եք մեր ալիքին, բաժանորդագրվում եք մեր Instagram-յան էջերին, այո, լայք եք դնում մեր վիդեոների, մեր նկարների տակ, մի խոսքով սեր եք սփռում մեզ, որովհետև մենք ձեզ շատ ենք սիրում ու անում ենք ամեն ինչ սիրով։ Եվ ասեմ, որ հենց մեր YouTube-յան ալիքում լրանա 1000-երորդ հետևորդը, մենք անելու ենք մեր երկրորդ մրցույթը եւ խաղարկելու ենք special edition հուդիներ։ You are հուդիներ։ Of course։ Դե ի՞նչ։ Bye։